Մեծարգո պարոն Լինցի, ձեր գերզանցություն, համայնքների պալատի հարգելի անդամներ, տիկնայք և պարոնայք, նախ թույլ տվեք սրտան շնորհակալություն հայտնել Միացյալ Թագավորություն այցելելու հրավերի համար։ Համոզված եմ, որ նման այցերը կենսական նշանակություն ունեն և նպաստում են փոխմբռման և համագործակցության ընդլայմանը։ Իմ ցանկությունն է բրիտանական կողմին ներկայացնել Հայաստանի իրավիճակի ավելի ամբողջական պատկերը։ Մենք բարձր ենք գնահատում Հայաստանի և Միացյալ Թագավորության միջև սերտ համագործակցությունը և հույս ունենք համատեղ ջանքերով ամրապնդել մեր հարաբերությունները փոխադարձ հետաքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում։ Մենք շատ ուրախ ենք ողջունել Հայաստանի և Մեծ Բրիտանիայի միջև ռազմավարական երկխոսության մեկնարկի մասին հայտարարությունը և հուսով ենք, որ այն նոր դարաշրջան կբացի մեր երկկողմ հարաբերություններում։ Թույլ տվեք ընդգծել մեր հարաբերությունների իրավական դաշտի կարևորությունը։ Այս առումով առաջնային նշանակություն ունի համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի շուրջ աշխատանքների ավարտը։ Ամբողջ աշխարհի համար այն հեռանկարը, որ հետ խորհրդային պետությունը կընդունի իրական ժողովրդավարական ընտրություններ և կմերժի օրվելյան ֆարսը, որը տեղի է ունենում ժողովրդավարության անվան տակ, առնվազն զարմանալի պետք է լինի։ Այնուամենայնիվ, ես հպարտությամբ պնդում եմ, որ Հայաստանը ընտրել է հենց այդ ճանապարհը։ Չնայած մեր առջև ծառացած մարտահրավերներին, մենք անսասան ենք մեր համոզմունքի մեջ, որ ժողովրդավարությունը լավագույն քաղաքական կառույցն է մարդկային ներուժն իր բազմազան ձևերով բացահայտելու համար։ Հիմա թույլ տվեք կենտրոնանալ Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների վրա։ Ինչպես հավանաբար գիտեք, 2018 թվականին մեր երկրում տեղի ունեցավ Թավշյա հեղափոխություն։ Այս ոչ բռնի գործողության շնորհիվ հայ ժողովուրդը կողմնորոշվեց իր ապագայի հարցում, մերժեց մեր երկիրն ավելի քան երկու տասնամյակ կառավարող իշխանություններին և ազատ ընտրություններում ընտրեց նոր խորհրդարան իր պետության շահերը պաշտպանելու համար։ Հայաստանը լիովին հանձնարու է հետագա ժողովրդավարական բարեփոխումներին քաղաքական և տնտեսական կյանքի բոլոր ոլորտներում ներառյալ զինված ուժերը և դատական համակարգը։ Նույնիսկ 2020 թվականի 44-օրյա սարսափելի պատերազմից հետո մեր ժողովուրդն արտահայտ ընտրություններում քվեարկեց ներկայ իշխանությունների օգտին, համարելով, որ նրանք միակ ուժն են, որ ունակ է իրեն առաջնորդել ժողովրդավարության ճանապարհով, հիմնարար իրավունքների և ազատությունների ապահովման, ներառական հասարակության ստեղծման և բոլորի բարգավաճման ճանապարհով։ Վերջին բանաձևերում Եվրոպական խորհրդարանը բարձր է գնահատում Հայաստանի առաջընթացը։ Նշվում է, որ երկրի պայքարը հանցավորության և կոռուպցիայի դեմ այն դարձրել է տարածաշրջանի ամենաանվտանգ երկրներից մեկը։ Ավելին, մեր երկիրը հիշատակվում է կանանց զորացման համար հատկապես բոլոր մակարդակներում որոշումների կայացման համատեքստում։ Ինչ վերաբերում է ժողովրդավարական բարեփոխումներին, ապա բանաձևերում ընդգծվում է 2018 թվականից ի վեր երկրի արձանագրած էական առաջընթացը, ինչը երկիրը բնութագրում է որպես ժողովրդավարության տարածաշրջանային առաջնորդ։ Մասնավորապես, բարձր են գնահատվել վերջին երկու ընտրությունները։ Եվրոպական խորհրդարանը ճանաչել է քաղաքական ֆինանսավորման համակարգի ամբողջականության ապահովման և քաղաքական կուսակցությունների թափանցիկության ու հաշվետվողականության բարձրացման ջանքերը։ Իր վերջին զեկույցում Freedom House-ը նշել է նաև 2022 թվականին մեր երկրի կողմից ձեռք բերված ժողովրդավարական նվաճումները, ընդգծելով հասարակական կազմակերպությունների և լրատվամիջոցների ոլորտում առաջընթացը և նշելով, որ այն տարածիկ երկրների շարքում միակ երկիրն էր, որն առաջ է անցել մեկից ավել ցուցանիշներով։ Զեկույցում նաև ճանաչվում են այն հսկայական մարտահրավերները, որոնց բախվում է մեր երկիրը իդեմս Ադրբեջանի։ Ճիշտ է, դեռ շատ անելիքներ կան, սակայն Հայաստանի կառավարությունը հստակ է իր տեսլականում և հաստատակամ է իր առջև դրված առաքելությունը կատարելու վճռականության մեջ։ Հայաստանը վճռական է բարգավաճելու անվտանգ և խաղաղ տարածաշրջանում, որն անկախ է արտաքին ցանկացած սպառնալիքից։ Մենք ոչ մի տարածքային պահանջ ունենք մեր հարևանների նկատմամբ, մենք ձգտում ենք պաշտպանել մեր ինքնիշխանությունը և ապահովել մեր երկրի անվտանգությունը։ Սրանք են մեր հիմնական սկզբունքներն ու մեր մանդատի էությունը, բայց մենք ավելիին ենք ձգտում։ Մենք Հայաստանը դիտարկում ենք որպես հսկայական չօգտագործված ներուժ ունեցող խաչմերուկ, արևելքն ու արևմուտքը կապող երկիր, առևտրի երկիր, որի շնորհիվ ժողովուրդները միավորվում են, իսկ թշնամանքը անդարձվում է։ Շնորհակալ եմ ուշադրության համար։